Բարերեկո սիրելի երթադողներ, ձայն խաղաղության հաղորդաշարը ողջունում է ձեզ եւ աշխատում է ձեզ համար։ Այս գիրագի կոչվում է կանաչ գիրագի կամ աշխարհամադրան գիրագի։ Սուրբ Զատկից հետո երկրորդ գիրագին է, որ կոչվում է աշխարհամադրան կամ կանաչ գիրագի։ Աշխարհամադուր նշանակում է բոլոր քրիստոնյաների մադուրը, որը Երուսաղեմի առաջին եկեղեցին է, հիմնված առաքյալների կողմից, իսկ կանաչ ասելով նկատի ունենք ծաղկած ու կանաչած եկեղեցին, կանաչը խորհրդանշում է նաև եկեղեցու հարատևությունն ու անմահությունը։ Հինունքի կիրագիներ ևս մեծ պայքի կիրագիների նման ունեն իրենց կարգը։ Աշխարհամադրան կիրագին ընդհանրական եկեղեցու տոնն է, քանի որ այս կիրագի օրը ողջ աշխարհում հաստատվեց ու տարածվեց Քրիստոսի եկեղեցին։ Սա տոնն է աշխարհի եկեղեցու, այլ ոչ թե աշխարհի եկեղեցիների, քանի որ եկեղեցին մեկն է, թեկուզ եւ բաժանված լինի բազում մասերի։ Այսօր նաև եկեղեցու նավակատիքն է, որն ավելի պայծառ է, քան եկեղեցու մյուս նավակատիքները, քանզի սա ամճապես հաջորդում է նոր կիրագին կամ կրկնազատիկին, որում մեր Տերը նորոգեց եկեղեցին, քանի որ նավակատիկը տաճարի նորոգման տոնահանդեսն է։ Եկեղեցին երկու խորհուրդ ունի՝ հին եւ նոր։ Հինը ձևավորվել է դրախտում վերցվելով Ադամի կողից եւ աճել է մինչեւ Քրիստոս, իսկ նորը շինվեց Գողգոթայի վրա Քրիստոսի կողից եւ աճելու է մինչեւ աշխարհի վախճանը։ Հին եկեղեցին Ադամի զորությամբ էր, իսկ նորը Քրիստոսի։ Հին եկեղեցու մասին ասված է աներևույթ էր ու անպատրաստ։ Իսկ նորի համար ասված է. Աստված ասաց. լույս լինի եւ եղավ։ Հնում եկեղեցին անտեսանելի էր ու զուրկ գեղեցկությունից, իսկ նորը Սուրբ Հոգու իջնելով գեղեցկացավ եւ լուսավորվեց Քրիստոսի հավատով։ Այսօրվա Սուրբ Պատարագի ընթացքում ընթերցվեց Հովհաննես Ավետարանչի այն հատվածը, ուր Նիկոդեմոս անունին փարիսեցի գիշերով գալով Հիսուսի մոտ, խոստովանում է, որ իրապես Հիսուսն է Աստծուց եկել որպես վարդապետ եւ նրա կատարած բոլոր գործերը հենց դա են փաստում։ Հիսուս տեսնելով Նիկոդեմոսի հավատքը նրան մղում է մեկ ուրիշ ճշմարտություն բացահայտելու։ Այն է, որ մարդը մի նոր ծնունդ պիտի ունենա, եւ այդ ծնունդը մարդուն առաջնորդելու է դեպի Աստծո արքայությունը տեսնելու։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ։ Եթե մեկը ջրից ու հոգուց ծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել, որտեղ մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի։ Մեր Տերն իրեն ժառանգակից դառնալու նախապայման է տնում մարդու մգրտությունը, որով մարդը ձերբազատվում է սկզբնական եւ ազնական մեղքերից եւ այլելու Աստծո գթությունն ու սերը։ Փաստորեն Տերը հրավիրում է անդամակրվելու իր կողմից հիմնված այն եկեղեցուն, որը հիմնեց եւ սրբացրեց իր թափված արյունով եւ նախախնամորեն հանձնեց այն Սուրբ Հոգուն, որն այնպես հրաշալի ձևով պահում եւ պահպանում է մինչեւ այսօր։ Բժշկության կարիք ունեցողին հասնելու աստվածահաճո գործի արկասիքն էր Հռոմի Հովհաննես Պողոս II պապի նախաձեռնությամբ Աշոտքի Տիրամայր Նարեկի հիվանդանոցի հիմնումը, որը 1991 թվականի հոկտեմբերի 7-ին հանձնվեց շահագործման։ Հիվանդանոցն սկսեց ծավալել իր գործունեությունը միայն բարեգործական հիմունքներով բուժծառայություն մատուցելով տարածաշրջանի եւ հարակից բնակավայրերի հիվանդներին։ 100 մահճակալ հզորությամբ հիվանդանոցում գործում են 5 բաժանմունքներ՝ մանկական թերապևտիկ ներվային եւ կարդիոլոգիական բաժիններով, վիրաբուժական, որի մեջ մտնում են քիթ կոկորտական բաժինները, մանկաբարձագինեկոլոգիական եւ պոլիկլինիկական ախտորոշիչ բաժինները։ Բացի այդ, հարակից 21 գյուղերում գործում են բուժամանկաբարձական կետեր, կրճատելով հիվանդին բժշկի մոտ տանող ճանապարհը։ Իդեպ ամբողջ հանրապետությունում հիվանդանոցը միակն է, որտեղ չի կատարվում հղիության արհեստական ընդհատում։ Հիվանդանոցը հավատարիմ է իր կոչմանը՝ փրկել եւ ոչ թե վերջ տալ դեռ չսկսված կյանքին։
Ապրիլի 5-ին Տիրամայր Նարեկի հիվանդանոցում սովորական դարձած եռուզեռը ոչ թե գործնական էր, այլ տոնական։ Բուժանձնակազմին հովվական այցելությունն ու հայրապետական օրհնություն էր բերել Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների առաջնորդ Տեր Ռաֆայել arczepiskopos Մինասյանը։ Սրբազանը բարձր գնահատեց բուժաշխատողների դերը, համեմատելով հոգևորականի ծառայության հետ։ Երկու դեպքում էլ գործն Աստծո ստեղծագործության ամենակատարյալ դրսևորման մարդու հետ է։ Հանդիպման ավարտին Սրբազանը Սուրբ Պատարագ մատուցեց հիվանդանոցի մատուռում։ Բժիշկների համար էլ իրենց մասնագիտական պարտքն էլ ավելի լավ ու գիտակցված կատարելու համար Սրբազանի այցերը կրկնակի խթան են հանդիսանում։ Շատ դրական նշանակություն ունի Սրբազանի եւ մնացած բոլոր հոգեվորականների այց հիվանդանոց։ Դրական էներգիա շատ է տալիս, լիցքավորում է աշխատողներին, հատկապես հիվանդներին, երբ որ նա այց է կատարում այսօր թեկուզ այս կկատարի հավանաբար հիվանդներին, ամենածանր հիվանդը դրանից հետո իրեն տետևացած է զգում։ Հոգեկան բավականություն է զգում, հոգեկան լարվածություն հիվանդի մոտ թուլանում է։ Մենք ինքներս լինելով մարդ, բժիշկը նույնպես հոգեբանորեն շատ բարդ իրավիճակներում կարող է հայտնվել, ընտանիքի հետ կապված, երեխաների հետ կապված, ստրեսային վիճակներ բոլորս ենք ապրում։ Բժիշկը առաջնահերթ ինքն էլ կարիք ունի հոգևոր մարդու հետ շփվելու պատարակներ, ինչի՞ չէ նաև։ Կարծում եմ կարիք ունի նաև բժիշկը այդպիսի բաների։ Եվ նպաստում է հանդիպումը հոգևորականի հետ, նաև բժիշկին որ ամբողջապես պատկերացնի իրավիճակը, ավելի մոտ լինի Աստծուն։ Հավատը, այսօր ինչպես տեսակ, հավատը շատ կարևոր բան է։ Առաջինը մարդը պետք է հավատա, լինի բժշկին, լինի Աստծուն, լինի կյանքին։ Հավատը շատ մեծ նշանակություն ունի։ Նաև հավատը իր բուժման նկատմամբ, հավատը տվյալ մարդու բժշկի նկատմամբ, որին դիմում է։ Միայն դա արդեն գործի կեսն է եւ ավելին։ Գյումրու Տիրամայր Հայաստանի Կուսաստան կենտրոնում եւս մեկ անգամ միմյանց տրվեց Սուրբ Հարության ավետիսը։ Քրիստոս հարյավի մերելոց, Զատկի տոնի առիթով կենտրոնի աշխատակազմի եւ սաների կազմակերպած բեմադրության շնորհիվ հանդիսատեսի աչքի առաջ ժամանակի անիվը շուրջ 2000 տարով հետ շրջվեց։ 8 արարից բաղկացած ներկայացումն արտացոլեց Հիսուսի կյանքը մկրտությունից մինչև հարություն։ Պատկերն էլ ավելի իրական ու զգայական դարձրեց Տիրամայր Հայաստանի երգչախումբը, գեղարվեստական ղեկավար եւ խմբավար արվեստի վաստակավոր գործիչ Ռոբերտ Մլքեյանի ղեկավարությամբ։ Առաջին արարում Հովանես Մկրտիչը մկրտում է ժողովրդին Հորդանան գետում։ Նրանց ջրում մկրտում է ի նշան այն բանի, որ Աստված ներել է նրանց անցյալ մեղքերը։ Նրանք էլ ներում ստանալով պիտի հրաժարվեն չարից ու բարիք գործեն։ Հովանեսն այդպես էր պատրաստում այն ճանապարհը, որով գալու էր մեր Փրկիչ Հիսուսը։ Նրա մկրտությամբ ավարտվում է առաջին արարը։ Թույլ հիմա, որովհետև այսպես վայել է, որ մենք կատարենք Աստծո ամենարդարություն։ Եվ Սուրբ Հոգին մարմնավոր տեսքով, որպես աղավնի իջավ նրա վրա, եւ երկնքից ձայն եկավ։ Դա իմ սիրելի որդին, որին ես հաճեցա։ Հաջորդ տեսարանում Հիսուսը Սուրբ Հոգով լցված վերադառնում է Հորդանանից եւ անապատ է առաջնորդվում։
Այնտեղ բազում փորձությունների է ենթարկվում եւ հոգու զորությամբ վերադառնում Գալիլեա, ու բոլոր կողմերում նրա համբավն է տարածվում։ Այնուհետև Հիսուսն իր բազում աշակերտներից ընտրում է 12-ին, որոնց եւ առաքյալներ է անվանում։ Հետանոսների ճանապարհով չգնաք, այլ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Հիվանդներին բժշկեցեք, որոտներին մաքրեցեք, դևերին հանեցեք, ձերի արակ, ձեր տվեք։ Մի ունեցեք ոչ ոսկի, ոչ արծաթ, ոչ էլ պղինձ ձեր գոտիների մեջ, ոչ բարդ ճանապարհի համար, ոչ էլ կուսկեստ եւ ոչ էլ ցուրտ, որովհետեւ մշակն արժանի է իր կերպարին։ Որ քաղաքը կամ գյուղը մտնեք, հարցրեք թե ով է այնտեղ արժանավորը, եւ այնտեղ էլ մնացեք։ Երրորդ արարում հանդիսատեսը ականատեսը դարձավ Հիսուսի Երուսաղեմ մտնելուն։ Երբ մոտենում են Երուսաղեմին եւ գալիս Բեթփագե Ձիթենյաց լեռան մոտ, Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկում է, որ մի էշ արձակեն ու բերեն։ Ժողովուրդը ցնծությամբ ու ովսաննաներով դիմավորում է Հիսուսին։ Խորհրդավոր ընթրիքի տեսարանը նույնքան խորհրդավոր ու իրական զգացումներով պարուրեց հանդիսատեսին։ Զատկական սեղանի շուրջ մինչև առաքյալներն ուտում էին, Հիսուսը վեր է կենում, ջուր եւ սրբիչ վերցնում եւ սկսում է նրանց ոտքերը լվանալ ու սրբել։ Այնուհետև առաքյալներին տալիս է պատգամը, որոնք մինչև այժմ էլ ցանկացած քրիստոնյայի համար ճշմարիտ կյանքի ուղի են հարթում։ Դուք ինձ վարտապետ եւ Տեր եք կոչում, եւ լավ եք անում, որովհետեւ իսկապես իսկ եթե ես Տերս եւ վարտապետս լվացի ձեր ոտքերը, դուք էլ պարտավոր եք միմյանց ոտքերը լվանալ, որովհետեւ դա մի օրինակ էր, որ տվեցի ձեզ։ Արեք, երեք, այս է իմ մարմինը։ Ընթրիքից հետո Հիսուսն աշակերտների հետ գնում է Գեթսեմանի պարտեզ։ Պետրոսին եւ Զեբեդեոսի որդիներին պատվիրում է հսկել եւ աղոթել, իսկ Հիսուսի Գեթսեմանի հոգեցուն աղոթքը, որի հույզերի առատությունից մեր Տիրոջ այրունը քրտինք դարձած թափվեց քարին, ամենահուզիչ տեսարաններից մեկն էր։ Հայրի, եթե կարելի է, այս բաժակը ինձնից հեռու անցնի, բայց ոչ ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Հաջորդ տեսարաններում Հիսուսի ձերբակալությունն ու տանջանքներն են նկարագրվում։ Այն ժամանակ Պիղատոսը Հիսուսին տալիս է հրեաների ձեռքը, որ խաչը բարձրացնեն։ Որտեղից ես դու։ Պետք չես խոսում։ Չգիտես, որ իշխանություն ունեմ քեզ խաչը հանելու, եւ իշխանություն ունեմ քեզ ազատ արձակելու։ Դու ինձ վրա ոչ մի իշխանություն չես ունենա։ Եթե քեզ վերուս տրված չլիներ, նրա մեղքը ավելի մեծ է, ով ինձ քո ձեռքը մատնեց։ Եթե դրան արձակես կայսրի բարեկամ չես։ Այո, բարեկամ չես։ Բարեկամ չես կայսրը։ Ահա, դեր թակավորը ցես։ Խաչի դրան։ Խաչի դրան։ Իսկ Պիղատոսը այս խոսքերը լսեց, Հիսուսին դուրս բերեց։ Զատկինախորեն էր և մոտ 6-րդ ժամն էր։ Խաչի դրան, խաչի դրան, խաչի դրան։ Ես ձեր թակավորին խաչը հանեմ,
Եվ կեսօրին ամբողջ երկրի վրա խավար եղավ, մինչև ժամը 3-ը։ Ժամը 3-ին մոտ Հիսուս բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Էլի, Էլի, լամա սաբաքթանի», այսինքն Աստված իմ, ինչու թողեցիր ինձ։ Եվ այնտեղ քացախով մի միաման կար։ Նրանք լեղախառն քացախով իսկ փող թրջեցին եւ այն դրին եղեգի ծայրին ու մոտեցրին նրա բերանին։ Երբ Հիսուս լեղախառն քացախը բերանն առավ, ասաց. Հայր, քո ձեռքն եմ աղանդում։ Okay. Վերջին արարում Հիսուսի հրաշափառ հարության տեսարանն է։ Այնտեղ ուր աշակերտներն էին հավաքված, Հիսուսը գալիս ու կանգնում է նրանց մեջ, մաղթելով խաղաղություն։ Ուսուցանեք այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի, եւ ես ձեզ հետ եմ։ Սաների ու հատկապես Հիսուսի դերակատար Հովիկ Սաֆարյանի խաղը, որն ապրեցին բոլորը, արժանացան բուռն եւ երկարատև ծափահարությունների։ Իսկ խստապահանջ Քույր Արուսյակին գոհացնելն արդեն խոսում էր բեմադրության հաջողված լինելու մասին։ Շատ լավ գարարեցիք ձեր թերերը, իսկ հատուկ շնորհավորություն եւ շնորհակալություն մեր երգչախումբին։ Տիրամայր Հայաստանի կենտրոնում Հիսուսի վերջին պատվիրանը կատարվում է ամբողջությամբ։ Ուսուցանեցեք մարդկանց պահել այն բոլորը, ինչը որ պատվիրեցի, եւ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում, մինչև աշխարհի վախճանը։ Ապրիլի 7-ին Գյումրու Տիրամայր Հայաստանի Կուսաստան կենտրոնում պատարակայլ հնչողությամբ էր, տոնական ու արտասովոր, ինչը ենթադրում էր, որ կենտրոնում հատուկ արարողություն էր տեղի ունենալու։ Արարողակարգը սկսվեց անարաթղության հայ քույրերի միաբանության անցած անշեղ ուղու մասին տեղեկություններով։ 165-ամյա հարուստ պատմություն կերտած միաբանությունը կայացել է շնորհիվ նվիրյալ հետևորդների եւ անխախտ ավանդույթների։ Միաբանությունը հիմնել է առաջին հայ կարդինալ Երանաշնոր Հայր Պետրոս Հասունյանը, օրիորդ Սրբուհի Հաջի Անտոնյանի հետ։ 1843 թվականից քույրերն իրենց գործունեությունը սկսում են Կոնստանդնապոլսում, Փայտաշեն տնակի մեջ, հանձն առնելով 12 աղքատ, կարոտյալ ու որբսանուհիների խնամքն ու դաստիարակությունը։ Մինչև այժմ միաբանությունը գործում է նույն ոգևորությամբ ու նվիրվածությամբ, տարեստարի համալրվելով նոր քույրերով։ Այսօր իր առաջին ժամանակավոր ուխտն է կատարելու քույր Մարիամը, Աստծո Տեր Ռաֆայել arczepiskopos Մինասյանի եւ քույրերի առաջ ուխտելով աղքատություն, ողջախոհություն եւ հնազանդություն պահել մեկ տարվա համար։
Իր ծնողների միակ զավակը, քույր Մարիամը, մանկուց է զգացել Աստծո կանչը։ Փոքր տարիքում եմ զգացել կոչումս եւ պատարագներին հաջախելով այդ ժամանակ զգացի, որ Աստված ինձ համար ուրիշ ծրագիր ունի։ Ծնողներիս համար մի քիչ դժվար էր, որովհետեւ միակ դուստրն եմ։ Սկզբնական շրջանում շատ դժվար էր, բայց վերջը համակերպվեցին, որովհետև զգացին, որ ես իրոք սրտանց ուզում եմ ծառայել Աստծո եւ օգնեցին ինձ։ Նաեւ շատ շնորհակալ եմ քույր Արուսյագին, մեր միաբանության բոլոր քույրերին, որոնք միշտ ինձ հետ են եղել, աջակցել են, քաջալերել են։ Կոչումը իբրև մանանեխի հատիկ Աստված յուրաքանչյուրի սրտի մեջ դնում է։ Շատ ուրախ եմ, որ Աստված ինձ կանչեց իր արգի մեջ աշխատելու եւ նվիրվելու մեր հայ ժողովրդին։ Բուն արարողակարգը սկսելուց առաջ Սրբազան հայրը իր հայրապետական խրատը ուղղեց քույր Մարիամին։ Հիշում եմ, երբ փոքր մանուկ էի, հարսանիքներ դեղի ունենային քրի մեջ, եւ որպես չարաջիջի մանուկ, երբեմն գտնվեի, որպես չենք գտնվել, եւ լսում էինք հայրերի եւ մայրերի խոսքերը, որ խրատ էին տալիս հարսին։ Եվ ամենեն զիս դպավորող եւ որ մինչեւ հիմա չեմ մոռացել, մայրը եւ ասում էր աղջկա, աղջիկ ես, դուստ ես, հիմա որ պիտի գնաս նոր տուն, պես այդ լավն է, սիրի, հարկի, շրջանագին մեջ լավը, քո նոր տունն է, քո նոր կյանքն է։ Այսօր մենք հավաքված ենք այստեղ, որպեսզի մեր սիրելի Տիրոջ, ես որպես հոգևոր հայր ասեմ, խրատում ենք եւ ասում ենք, որ աղջիկ, այսօր դու նոր կյանք պիտի ունենաս, նոր տեսանը պիտի ունենաս, սիրիր, երկամքը գդարից, իր շուրջը գտնվի եւ բնավ աչքեր չդրի նոր տեսան։ Այնուհետև տեղի ունեցավ քրոջ երկնավոր մոր Մարիամի խնամքին ու պաշտպանությանը հանձնելու արարողակարգը։ Եկ դուստը լսիր ինձ եւ ես քեզ պիտի սովորեցնեմ Տիրոջ երկյուղը։ Ահավասիկ Տեր, ամբողջ սրտով հետևում եմ քեզ, ագնացում եմ քեզանից, ձգտում եմ դեմքդ տեսնել։ Տեր, ամոթով մի թող ինձ, այլ քո հեզությամբ եւ անչափ ողորմությամբ ընդունիր ինձ։ Տեր, քո խոսքի համաձայն ընդունիր ինձ եւ հեռու պահիր ամեն անիրավությունից։ Ուզում ես հաստատում մնալ գրոնավորական այս ուխտի մեջ եւ պահել հնազանդության, ողջախոհության եւ աղքատության ուխտերը անարատության հայ քուրերի միապանության կանոնների համաձայն։ Ուզում եմ, որ չափ ներում է մարդկային տգարությունը։ Բարք ես Աստված։ Հանուն Տյարն մերով Հիսուսի Քրիստոսի։ Հանձնելով զիս անարատ ուղղության մոր պաշտպանության, ես քույր Մարիամ, ի ներկայության Կիլիկիոտանն ամենապատիվ եւ գերեջանի կաթողիկոս պատրիարքի ներկայացուցչին եւ մեր հարգելի ընդհանուր մեծավորուհի մոր ուխտեմ Աստուծո հնազանդություն, ողջախոհություն եւ աղքատություն մեկ տարվան համար, ըստ կանոններուն անարատ ուղղության հայ քույրերու միաբանության։ Աղոթենք, որպեսզի այն ինչ Տիրոջ այս աղքինը խոսքով ուխտեց, այն գործի վերածի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի օգնությամբ, որը հավիտյանս թագավորում է Հոր եւ Սուրբ Հոգուն հետ։ Ամեն։ Սրբազան իր աղոթքով քաջալերեց քրոջը, որ իր երդման մեջ մնա հավատարիմ։ Սուրբ Հոգի, շնորհիր աղոթ սեր, իմաստություն եւ խոնարհություն, հեռացրու նրա աշխարհի ունայնություններից
վարիր եւ փորփոքիր նրա սիրտը, որպեսզի հավատարիմ լինի կրոնավորական ուխտին, նեղության ու վիշտի մեջ կաչալերիր, զորացրու, հաստատում բահիր նրան եղբայրական սիրո մեջ։ Ողջախոհության ու հնազանդության երդումը տալուց հետո տեղի ունեցավ նվիրյալի խորհրդանշական մավան եւ թաղման կարգը, այսինքն նա մեռավ աշխարհի համար եւ կկենտանանա միայն Աստծո համար։ Եվ Քրիստոսը պիտի քեզ լուսավորի։ Մեր եւ կատ է ընդունում եւ նրա այրունը լիացնում է ոգին։ Դրասված դու որ բնակություն ես հաստատում սուրբ սրտերի մեջ, սիրո ու հաշտության նայվածքը դարձու աղտնուտ վրա, որով ներշրջման հետևելով ընդունեց սուրբ ուսուցությունը, Հիսուս Քրիստոսի առաջնորդությամբ անաղար բահիր նրան։ Աստծով կենտանացած Հիսուսի հարսը ստացավ քողն ու պսակը, ի նշան այն բանի, որ նա արդեն Քրիստոսի սիրեցյալն է։ Տեր Հիսուս, որ հաջեցավ մեր մարգարացու մարմինն առնել, խնդրում ենք, օրնիր և սրբացու այս կողը, որպեսզի աղախինը այն գրի մաքուր սրտով և արժանի լինի մասնակցելու հավիտենական երանությանը։ Ընդունիր այս սուրբ կողը և գրիր այն առանց արադի, արհամարելով աշխարհը խոնարհությամբ և սիրով։ Սա նշան է, որ իմ սրտի միակ սիրելի Քրիստոսն է։ Օրնի դեր այս պսակը իբրև մարմնի առողջություն և հոգու պաշտպանություն։ Բոլոր նրանք, ովքեր հավատամությամբ ծառայում են քեզ, թող արժանի լինեն ընդունելու երկինքի անմահ պսակը։ Հիսուս Քրիստոս Բարև ձեզ, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Բարև ձեզ, ուրախ ենք կրկին հանդիպել ձեզ հետ։ Այսօր մենք ձեզ կպատմենք Հիսուսի հրաշագործություններից ևս մեկը, Ձկնորսներից առաքյալներ։ Հովհաննեսի բանտարկվելուց հետո Հիսուս եկավ Գալիլեա։ Նա քարոզում էր մարդկանց եւ ասում. «Ժամանակը հասել է եւ եկել է Աստծո արկայությունը, ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին»։ Քանի որ Աստված այնքան սիրեց աշխարհը եւ մինչեւ իսկ իր միածին որդուն տվեց, որպիսի ով նրան հավատում է, ընդունի հավիտենական կյանք, որովհետեւ Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ դատապարտի աշխարհը, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Եվ մինչ ժողովուրդը խռնվում էր նրա շուրջը լսելու Աստծո խոսքը, նա կանգնած էր Գենեսարետի ծովակի ափին եւ տեսավ երկու նավակներ, որ կանգնած էին ծովակի եզերքին, եւ ձկնոցները դրանց միջից դուրս եկած ուրկաններն էին լվանում։ Նա մտավ նավակներից մեկի մեջ,
որ Սիմոնինն էր եւ խնդրեց, որ ցամաքից փոքրինչ հեռացնի այն, նստեց ու նավակի միջից ուսուցանում էր ժողովրդին։ Երանի նրանց, որ հալածվում են աշտարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի խաղաղարներին, որովհետև նրանք Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասեն։ Ցնցացեք եւ ուրախացեք, որովհետև երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք ձեզնից առաջ են եղել։ Որովհետև չկա բարի ծառ, որ չար պտուղ տա, եւ դարձյալ չկա չար ծառ, որ բարի պտուղ տա։ Յուրաքանչյուր ծառ իր պտղից է ճանաչվում։ Փշերից թուր չեն քաղում եւ ոչ էլ մորենուց խաղող։ Բարի մարդը իր սրտի բարի գանձերից բարին է բխեցնում, իսկ չար մարդը չարն է բխեցնում, որովհետեւ սրտի ավելցուկից է, որ խոսում է նրա բերանը։ Սիրեք ձեր թշնամիներին, բարություն արեք ձեզ ատողներին։ Եվ երբ դադարեց խոսել, ասաց Սիմոնին. «Քշիր, տար դեպի խորքերը եւ ձեր ուրկանները գցեցեք որսալու համար»։ Սիմոնը պատասխանեց եւ նրան ասաց. «Վարդապետ, ամբողջ այս գիշեր չարչարվեցինք եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանները կգցենք»։ Երբ այդ արեցին, մեծ քանակությամբ ձկներ բռնեցին, այն աստիճան, որ նրանց ուրկանները պատռվում էին։ Նրանք նշան էին անում մյուս նավակի մեջ գտնվող իրենց որսակիցներին, որքան իրենց օգնեն։ Եվ նրանք եկան եւ երկու նավակներն էլ լցվեցին սուզվելու աստիճան։ Իսկ ամբողը բացականչում էր. «Հրաշք, հրաշք»։ Երբ Սիմոն Պետրոսն այս տեսավ, Հիսուսի ծնկներին ընկավ եւ ասաց. «Ինձնից հեռու գնա, Տեր, որովհետեւ ես մեղավոր մարդ եմ»։ Քանի որ վախը պատել էր նրանց եւ բոլորին իրենց բռնած ձկների քանակի պատճառով։ Հիսուս ասաց. «Մի վախեցիր, Սիմոն, այսուհետ դու մարդկանց պիտի որսաս կյանքի համար»։ Եվ հետո ավելացրեց. «Եկեք իմ հետևից, ես ձեզ մարդկանց որսորդներ պիտի դարձնեմ»։ Եվ նավակը ցամաք անելով, ամեն ինչ թողեցին եւ հետևեցին նրան։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ։ Կհանդիպենք մյուս շաբաթ, ցտեսություն։ Ցտեսություն։ Սիրելի հերթատողներ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Թող Աստծո սերը եւ խաղաղությունը մնա ձեր մեջ, կհանդիպենք հաջորդ կիրակի։